Պարոն Սիմոնյանի մոտ ոնց որ 2018 թվականի շրջանն է։ Իրականում հիմա որ ժողովրդի մոտ գնում եք, այդ արտահայտությունները վերաբերում են ձեզ։ Երբ ենք սրանցից ազատվելու։ Այս արտահայտությունն է հիմա տիրում։ Դուք իրավիճակին չեք տիրապետում։ Ատելության գեներատոր իշխանության ներկայացուցիչները գիշեր ցերեկ ամեն վայրկյան այս եւ այլ ամբիոններից քարոզում են ատելություն, քարոզում են հայ ժողովրդի մեջ տարանջատում, քարոզում են ամբարտավանություն։ Եւ այսօր այս մարդիկ մեղադրում են մեզ ատելություն քարոզելու մեջ։ Ալեն Սիմոնյանը ասում է, դուք ով եք, որ աշխատավարձ եք ստանում։ Զարմանալի է, որ դա ասում է մի իշխանության ներկայացուցիչ, որի իշխանափոխություն, որի իշխանությունից հեռացվելուց հետո բացահայտվելու են բազմաթիվ հանցավոր եկամուտներ, բացահայտվելու են բազմաթիվ վատնումներ, այդ թվում նաև հենց այսօրվա իշխանությունների կողմից իրականացվող գործողությունների եւ կոռուպցիոն գործարքների հետևանքով։